Կներեք, անջատեցի, որտեվ դուշից լղոզվա մի բան, կներեք, ինձ երկու րոպեով, այդպես ասած, անջատեցի, նորից միացա. Ուրեմն հավաքվեք, շատ հետաքրքիր, շարունակենք, ինչ որ կիսատ ենք թողել, ուրեմն կիրակի օրը, և շարունակենք, որ ձայլազգերն էլ են նայում, և շարունակենք, տեսնենք, էլ ինչ պիտի անենք. Առաջին 4-ի մասին մենք խոսել ենք, հիմա պետք է խոսենք մնացածի մասին. Ինչպես գիտեք, երասխի շրջանում այս դեպքերի, որ եղավ, ես ավելի շատ եմ հակված, որ պետքա շատ ուրեմն, ավելի շատ պետքա աղոթենք. Եվ ես երեկ էլ իմ YouTube-յան լայվերից մեկի ժամանակ ասեցի, հիմա այստեղ եմ ասում, պատերազմի շրջանում ես մի բան հասկացա, թե ինչքան կարևոր է աղոթքը, և մարդկային ուժերով չի են, ինչ որ պետք է արվի հոգևոր աշխարում։ Հավատացեք, 44 օրվա պատերազմի ժամանակ, որ մենք հավաքվել ենք, շատ հաղթանակներ ենք ուրեմն գրանցել, և CNN-ում, և LA Times-ում, և Washington-ում, և New York-ում, Los Angeles-ում տարբեր տեղեր, նույնիսկ հաջողվեց մեզ ուրեմն զինվորական, ռազմական կոնտրակտ չեղարկել։ Սակայն այդտեղ ամենամեծ հաղթանակը, որ ես համարում եմ այդ օրերին կատարված, այդ են աղոթքն էր, որ կատարվեց բեմի վրա, ես աղոթեցի ու ինձ հետ 70,000 հոգի ուրեմն միացան այդ աղոթքին, լսած կլնեք, այդ աղոթքը շրջանառվում կտրել էին ու շատերն էին այդ շրջանառում դրել էին, հատկապես պատերազմի օրերին սոցիալական ցանցերում, և այնտեղ ինչ ես ասում եմ, այսօր հստակորեն կատարվում եմ, ես այնտեղ ասում եմ, որ Աստված կտրի Ադրբեջանի և Թուրքիայի ռեսուրսները և շատացրում մեր ռեսուրսները, և այնպես արա, որ գերտերությունների շահերը համընկներ մեր երկրի շահերի հետ։ Եվ պատկերացրեք, հենց այդպես էլ եղավ, և այսօր կատարվում են, աննախադեպ մի բան է կատարվել, օրինակ 3 միլիարդ դոլարի ուրեմն օգնությունը, որ տալիս է Եվրոմիությունը, այն, որ այդքան պատժամիջոցներ են դրում Թուրքիայի և Ադրբեջանի վրա, նոր էլի ամերիկան պատժամիջոցներ են նորից դրել Թուրքիայի վրա, նորից են պատժամիջոցները, որ կային ուժի մեջ են թողել, այս ամեն ինչ արդեն հստակորեն ասում է, որ այս աղոթքը, ինչ որ արվել է, 70,000 հոգի էլ միաբանվել են, կատարվում է, ուրեմն այդքան հզոր է աղոթքը, դրա համար ես ուզում եմ, որ հատկապես է շրջանում, և որ թշնամին նորից փորձում է լարվածություն ձեռք բերել, մենք փոխենք իրավիճակը, եթե մարդիկ կարծում են, որ այսօր աշխարհը կառավարում են երկրի կառավարությունները, սխալվում եք, այսօր աշխարհը կառավարում են քրիստոնյաները, նրանք կարող են իրենց աղոթքերով ամեն ինչ փոխել, ամեն տեսակ իրավիճակ, այնպես որ կառավարություն եք դուք կառավարություն եք, և երբ որ մենք միաբանված նույն բանը աղոթենք, կտեսնեք, թե ինչպեսի հրաշքներ են կատարվելու։ Դրա համար ես կիրակի օրը խոսեցի, եթե նորեկ միանում չեք լսել, կիրակի օրը ես խոսել եմ աղոթքի 8 պայմաններից առաջին 4-ի մասին, որ շատ կարևոր է, և այսօր էլ խոսելու ենք մնացած 5, 6, 7 և 8 կետերի մասին, որ էլ շատ կարևոր է, միացրեք այս երկու եթերները մի հատ էլ լսեք բոլորը միասին, և ձեր մոտ սովորություն դարձրեք հենց այդպես աղոթելու, կտեսնեք, թե ինչքան հրաշքներ են կատարվելու, և դուք գալու եք, ինչքան վկայություններ եք տալու հենց մեկը իմ եթերով, որպեսզի մյուսների հավատքը նույնպես ուրեմն աճի։ Դե ուրեմն ժամանակ չկորցնենք և անցնենք ինչու համար աղոթել, լավ, սա էլ ասեմ նոր, ուրեմն անընդհատ աղոթեք, որտեղ աղոթքը շատ կարևոր է, ոչ միայն երկրի համար աղոթեք, այլ ձեր ընտանիքների համար էլ աղոթեք, ձեզ համար էլ աղոթեք, նայեք, ես ընկերուհի ունեմ, որ ինքը ճաշ եփելուց աղոթում է, անպայման ամեն մի ինգրեդիենտը կցելուց, ամեն անգամ ասում է, որ ես ուրեմն այս ուտելիքը պետք է օրնություն դառնա իմ ընտանիքի անդամների կյանքում և այլն, ու պատկերացեք ինքը ասում է, որ ամեն ինչ համով ստացվում, ասեմ ավելին, երբ որ ես եմ իրանց տանը հաց ուտում, իսկապես իրա պատրաստածը մի տեսակ ուրիշ համ ունի, և իսկապես այն օրնությունն էլ է բերում ձեր ընտանիքի անդամների մասին, երբ որ ճաշ եք պատրաստում, տուն եք հավաքում, հոգևոր երգեր դրեք, միացրեք թոլսվի, որովհետև դա իրավիճակա փոխում, մտնոլորտա փոխում, ձեր ուտելիքնա լավ օրնվում և լավա ստացվում, ինչպես նաև երբ տունը չեք, հոգևոր երաշտություն միացրեք մագով, նոր գնացեք, դրեք թողինք իրան երգի, քնելուց դրեք էտի, որտեմ իրոք, որ միջավայր է փոխվում, ամեն ինչ փոխվում է, այդ սուրբ ազդեցությունը արձակվում է ձեր տան մեջ, մի խոսքով, օրնեցեք, հա, այստեղ գրեմ, որ չմոռանամ, օրնեք
ձեր սենյակները, մտեք ամեն սենյակ եւ օրնեք, օրինակ ես մտնում իմ օֆիս, օրնում եմ ինձ ֆինանսապես, մտնում եմ ասենք թե իմ երեխաների սենյակը, օրնում եմ իրանց երազները, իրանց մտքերը, իրանց կյանքերը, սրտի ցանկությունները, դուք էլ այդպես արեք, եթե ձեր երեխաները վատ երազներ են տեսնում կամ դու կամ ձեր ամուսինը, վերցրեք այդ բարձերը եւ աղոթեք ու օրնեք այդ բարձերի վրա, հավատացեք, ձեր խոսքերը շատ մեծ նշանակություն են, ուս եթե իմանաք թե ինչպես աղոթել, որ ձեր աղոթերի պատասխաններն էլ ստանաք, այս 8 կետերն է որ սովորեք, ձեզ էլ հասնել չի լինելու, հավատացեք, դուք կարող եք ամեն իրավիճակ փոխել, յուրաքանչյուրի կյանքում, ոչ միայն ձեր, այլ նաև ձեր երեխաների, ձեր ծնողների, ձեր քույրերի, եղբայրների, բարեկամների, հարևանների, թաղի, քաղաքի, երկրի, սահմանների, ամեն իրավիճակ դուք կարող եք փոխել։ Ուրեմն առանց ժամանակ կորցնելու անցնենք։ Նախ հիշենք թե որոնք են առաջին 4-ը, ուրեմն ամենայն անկեղծությամբ, ամենայն անկեղծ հնազանդությամբ աղոթեք, երկրորդ հավատքով աղոթեք, երրորդ Հիսուսի անունով աղոթեք եւ չորրորդը համարձակությամբ աղոթեք։ Հիմա խոսենք թե 5-րդի մասին։ Որն է 5-րդ կանոնը, ուրեմն աղոթելիս պետքա ունենաք ճիշտ մոտիվացիա, որովհետև մեր Աստված սրտեր քննող Աստված է, այլ ոչ թե խոսքեր, ոչ թե գործեր եւ այլն, այլ հենց սրտեր քննող Աստված է։ Եվ սրա մեջ մի հատ շատ հետաքրքիր, ուրեմն նախ առաջին թագավորած 16-ի 6-ից 7-ը կարդանք։ Սա վերաբերվում է հայտվածին, երևի կհիշեք, երբ որ Սամվելի առաջ բերում են Հեսուի որդիներին, որպեսզի այնտեղից ինքը տեսնի, թե ում է ընտրել Աստված, որպեսզի դառնա թագավոր։ Ինչպես գիտեք, շարունակությունը Դավիթն է ընտրվում, որը ընդամենը այդ տան կրտսերն էր, ամենաանտեսվածը, միջալոց նրան ուղարկել են դաժե սարերը, որ երեսը չտենային, եւ նա հովիվ էր սարերում։ Եվ ահա Սամվելը գալիս է եւ Հեսուն բերում էր որդիներին եւ տեսնում ենք ինչ են կարդում, ասում է. Եվ երբ նրանց եկան Եղիաբին տեսնելուն պես, ասաց. Ահա տիրոջ օծյալը իմ առջև է։ Սամվելը ինքն իրան ասում է, մարգարեն Աստծո։ Բայց Տերը Սամվելին ասաց. Մի նայիր նրա տեսքին եւ բարձր հասակին, քանզի ես մերժեցի նրան, որովհետեւ Տերը մարդու պես չի նայում, մարդը տեսնում է աչքին երևացողը, իսկ Տերը սրտին է նայում։ Այսինքն Աստված մեր սրտեր քննող Աստված է։ Հակոբոս 4-ի 2-ից 3-ի մեջ էլ կարդում ենք. Ցանկանում եք, բայց չունեք, սպանում եք, նախանձում եք, բայց չեք կարողանում ձեռք բերել, պատերազում եք եւ կրվում եք, բայց չունեք, որովհետեւ չեք խնդրում։ Ուրեմն առաջին բանը, ինչ ասես անում ենք, դա ենթարականի պատմությունն է, էլի, բայց չենք աղոթում։ Բայց երկրորդ տարբերակն էլ կա, բա որ աղոթում ենք, ինչի՞ չի լինում։ Հիմա տեսնենք ինչի՞ չի լինում, մի ոպե կներեք, եթե ձեն իջացնեմ։ Եվ շարունակում է, երրորդ խոսքը ասում է, խնդրում եք, բայց չեք ստանում, որովհետև չար ձևով եք խնդրում, որպեսզի ձեր ցանկությունների համար վատնեք։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, տեսեք ինչ ասում, ասում է, որպեսզի ձեր ցանկությունների համար վատնեք, այսինքն ձեր ցանկությունների համար եք ընդհանրապես աղոթում, մեր ցանկությունները։ Եվ մեր ցանկությունները, եթե մարդկային են, կարող են լավը չլինեն, ոչ շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք ճիշտ մոտիվացիա, ինչի համար ենք աղոթում եւ ինչ ենք ուզում։ Եթե մեր աղոթները մեր վրա են կենտրոնացած, այսինքն եսա կենտրոնն են, ապա մենք ենք փառավորվում, մեր համար է ամեն ինչ, Աստծո փառքը այդտեղ չի երևում, եւ բնականաբար այդպիսի աղոթքները ուրեմն պատասխան չեն ունենալու։ Ուրեմն ինչպես աղոթենք, օրինակ ես մի հատ ոնց պարզ բացատրեմ ձեզ, օրինակի համար ենթադրենք առողջություն ենք ուզում, ասենք ինչ որ մեկս հիվանդ է կամ ինչ որ մեկը հիվանդ է եւ մենք նրա համար աղոթում ենք, ենթադրենք որ ասում եմ ես ուզում եմ առողջանամ, որպեսզի կարողանամ իմ երեխաների սպահեմ, իմ ծնողների սպահեմ եւ այլն, սա եսակենտրոն է, էլի կարիքների մասն է, ճիշտ է, հնարավոր է մեր ընտանիքի անդամների, բայց այդտեղ այդքան էլ Աստծո փառքը չի երևում, որտեղ մենք սենց թենց պիտի եւ մեր ծնողներին պահենք եւ մեր երեխաներին, դա մեր վրա դրած պարտականությունն է, որ մենք ուրախությամբ պիտի կատարենք, սենց թենց մենք այնպես բան չենք անում, որ Աստծուն փառավորենք։ Բայց երբ որ ասում ենք, երբ որ ես առողջանամ, Տեր, ես ամեն տեղ ուր նստեմ կպատմեմ քո լավ գործերի մասին եւ կպատմեմ իմ բժշկության մասին, որպեսզի այն դառնա մարգարություն եւ արծակվի մյուսների կյանքում, եւ դա լսելով մարդկանց մեջ հավատքը եւ նրանք նույնպես աղոթեն քեզ ու դու նույնպես նրանց կյանքում գործես, այ այստեղ Աստծո փառքը երևում է։ Ուրեմն մեր մոտիվացիան ճիշտ պիտի լինի։ Ինչ ենք մենք փնտրում։ Ես մի քիչ ավելի ուշ 8-րդ կետի մեջ Դավիթի մասին որ խոսեմ, մենք կտեսնենք մոտիվացիայի տարբերությունը եւ ինչքան կարեւոր է դա եւ ինչպես է Աստված մեր ճիշտ մոտիվացիային ճիշտ պատասխան տալիս։
Կամ օրինակ ամուսնությունը, շատ ջահելների երիտասարդները այսօր աղոթում են, չէ՞, օրինակ այսինչ մարդը լինի կամ ասես մի հատ մարդը լինի, որ բարձր կրթություն ունենա, հարստություն ունենա, կարտակինով լավը լինի, այդպես մի հատ ամուսին կամ չգիտեմ, կին եմ ուզում, որ բարձր կրթություն ունենա, խոնարհ լինի եւ այլն։ Մենք էլի մեզ ենք, մեր եսակենտրոնն է այդ աղոթքը, որովհետև մեզ շահում ենք փնտրում դրա մեջ, բայց եթե մենք աղոթենք ու ասենք Աստված իմ, ես ուզում հանդիպեմ այն մարդու, որ դու ես ինձ համար պատրաստ ես, ինչ նպատակով էլ որ պատրաստաս լինես, թեկուզ այդ մարդու կյանքը փրկելու համար, նրա մեջ ինչ-որ բան փոխելու համար, նրան ամեն տեսակ վատ բաներից փրկելու, կամ թեկուզ Աստվածը հաճո ընտանիք ստեղծելու համար, որը կարող է հարուստ չլինի, որը կարող է երկուսն էլ բարձր կրթություն չունենան, որը չգիտեմ արտաքինով ես միշտ չլինեն, դիրք չունենան հասարակության մեջ, բայց Աստվածը հաճո ընտանիք լինեն, ուրեմն մենք փնտրում ենք էլի Աստծո փառքը, որտեղ Աստվածը հաճո ընտանիքը Աստուն հաճելի հաճելի ձևով առաջարկում եւ հաճելի գործեր անում։ Ահա մենք պիտի իմանանք մեր մոտիվացիան ի՞նչն է, ինչի համար ենք մենք այդ աղոթքը անում։ Հռոմեացիներ ուրեմն 1:21-ի մեջ գրված է. Քանի որ Աստուն ճանաչելով նրան որպես Աստուց չփառավորեցիք կամ գոհություն չհայտնեցին, այլ իրենց մտածմունքներում ունայնացան եւ նրանց անմիջ սրտերը խավարեցին։ Այսինքն տեսեք երկու բան է կատարվում։ Երբ որ մոտիվացիան ձեր ճիշտ է եւ ճիշտ եք աղոթում, ապա Աստծո փառքն եք փնտրում, բայց միայն դա չէ, նաեւ գոհունակություն պիտի այսինքն շնորհակալություն պիտի հայտնենք, որ արդեն ստացաք։ Նայեք, ես մի բան եմ բացատրեմ շատ կարճ, ինչ է նշանակում ստանալ եւ ունենալ, դրանք տարբեր բաներ են։ Օրինակ, երբ որ մենք հավատքով աղոթում ենք, մենք ստանում ենք, մենք հավատքով ստացանք Հիսուսի անունով, բայց ունենալը կարող է ժամանակ տևել։ Այսինքն, ենթադրենք, եթե մենք առողջության համար ենք աղոթում, ուրեմն ստանում ենք, մենք հավատում ենք, որ ստացանք, եթե այս ամբողջ 8 կետերը պահված է, մոտիվացիան ճիշտ է, Աստծո հնազանդության Աստծո խոսքի համաձայն է, մնացած բոլոր կետերը պահված է, մենք գիտենք, որ ստացանք, մենք ասում ենք, մենք ստացանք Հիսուսի անունով, չէ՞, բայց ունենալը կարող է ժամանակ շահել, այսինքն ժամանակ կարող է անցնել, միջև այդ բժշկությունը լինի, որովհետև մի քանի օր, մի քանի ամիս, մի քանի շաբաթ, մի քանի տարի նույնիսկ կարող է տևել, ինչու, որովհետև ինչ որ բան Աստված անում է, փոխում է ձեզ, փոխում է ձեր մոտիվացիան, կամ փոխում է ձեր շրջապատի մարդկանց, նրանց սիրտը փափկեցնում է, նրանք այնպես են, որ նրանք ձեզ խնամեն, այդ ընտանեկան բանդն է, ուրեմն այդ կապացությունն է առաջ բերում եւ այլն։ Նույն ամուսնության համար, դա դեք աղոթում են, դու գիտես, որ ստացար, բայց դա կարող է տևել տարիներ։ Այսինքն, եթե դու աղոթում ես, ես որ Աստվածահաճո, ուրեմն ընտանիք կազմես Աստվածահաճո մարդու հետ, ուրեմն այստեղ կարա է դի տևի ունենալը, կարա ժամանակ շահի։ Ինչու՞, որովհետև կարող է Աստված քեզ խոնարհություն սովորեցնի, քեզ լեզու կարճացնի, կամ ասենք քեզ իմ աստություն տա, խորագիտություն սովորեցնի քեզ, աղոթել սովորեցնի քեզ, կամ ասենք եթե տղամարդ է, ուրեմն կոպտությունը մեջ փափկեցնի, բացատրի, թե ինչ է նշանակում տեր, տեր չի նշանակում իշխող, տեր նշանակում է լիդեր, այս հասկացողությունները լրի եւ այսպես ասած հղկի, նոր այդ ընտանիքը կազմել տա իր ժամանակին, որտեղ իր ժամանակները մեր ժամանակներ հնարավոր է չհամընկնեն։ Ուստի դրա համար հավատքով ստանալ եւ ունենալը տարբեր բաներ են, իմացեք, որ ես ստացել եք ունենալու եք պարտադիր, բռնեք դրանից եւ շարունակեք շարունակաբար աղոթել։ Եվ մի մոռացեք շնորհակալություն հայտնել։ Եթե դուք աղոթում եք, ուրեմն շատ կարևոր է ճիշտ մոտիվացիան ու դապքում նաև շնորհակալություն հայտնել։ Ես ուրեմն բորոտների օրինակը ձեզ բերեմ։ Երևի կհիշեք Աստվածաշնչից 10 բորոտները, որ գալիս խնդրում են, աղաղակում են Աստված ջան, մեզ մաքրի, մեզ բուժի եւ այլն, եւ ասում է գնացեք ձեզ քահանաներին ցույց տվեք, եւ երբ որ նրանք գնում են ճանապարհին, տեսնում որ բոլորն է բժշկված են արդեն, 10 բորոտներն էլ բժշկվել էին։ Սակայն նրանցից միայն մեկը ետ դարձավ շնորհակալություն հայտնելու Աստծուն, միայն մեկը, եւ Աստված ասում է, իսկ ուր են մնացած 9-ը, եւ ասում է, գնա քո հավատքով դու փրկվեցիր։ Ուշադիր եղեք, 10-ն էլ բժշկվեցին, բայց փրկվեց միայն մեկը։ Ուստի ինենց անենք, որ մեր փրկությունն էլ միշտ լինի մեր բժշկության հետ, մեր աղոթների պատասխանների հետ, նաև չկորցնենք մեր փրկությունը եւ մի շնորհակալ լինենք Աստծուն, փառաբանենք նրան, ով լինելու համար ամեն պարագայում, ամեն իրավիճակում, ամեն օր ու ամեն ժամ, որտեղ նա իսկապես արժանի է դրան։ 6-րդ կետը, դա ներիր նրանց, ովքեր քեզ
negațrել են։ Շատ կարևոր պայման է սա աղոթքի կատարման համար։ Չկա ոչ մի աղոթքի պատասխան առանց այս պայմանի նախապես կատարվելու։ Շատ կարևոր է ուրեմն ներելը, ներումը ահավոր կարևոր է։ Ամեն անպատասխան աղոթքի հիմքում հիմնականում 95% ընկած է չներելու ուրեմն հանգամանքը։ Եվ միշտ ինչ-որ մեկ անձի կամ ինչ-որ մի քանի անձերի։ Ուստի պետք է աղոթել եւ ասել Տերին, ում չեմ ներել, եթե քո աղոթքը չի կատարվում, ում չեմ ներել Տեր, բեր Իրանի մտքի մեջ, որպեսզի ես Իրան էլ ներեմ։ Եվ կարող է ինչ-որ բան եղել մանկության ժամանակ եւ դու կուննակ ուրեմն չեք հիշում դա։ Так, Մաթեոս 6:12-13-ի մեջ կարդում ենք. Ասում է. Սա տերյունական աղոթքն է, բոլորդ լավ գիտեք, այ ինչ-ինչ, բայց հայ ազգը հայրմերը գիտի։ Այսպես է մեծամասնություն, աստվածաշուշ չեն կարդացել, բայց հաստատ հայրմերը գիտենք։ Ուրեմն ձեզ ծանոթ տողեր են, որ ասում է. Եվ ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին, ուշադիր եղեք, եւ հաջորդ խոսքը, եւ մի տար մեզ փորձության, այլ ազատիր մեզ չարից։ Հիմա հերթականությունն էլ կապ ունի, ուրեմն եւ ներիր մեզ, որովհետեւ մենք ենք ներել մեր պարտապաններին, չկա ներում առանց միջև քեզ քո պարտապաններին ներելը, չկա, առաջինը դու պիտի ներես։ Եվ եթե էսի վերցնենք ասենք օրինակով, օրինակ ենթադրենք ձեզ ինչ-որ մեկը $3,000 է պարտք, իսկ դուք ասում $1,000,000 եք պարտք, եւ աստված ասում է, եթե դու ներես քո $3,000, ես քեզ ներում եմ իմ $1,000,000, որ դու ինձ պարտքես։ Հիմա ցանկացած մարդը կասի, ինչ ձեռնատու առաջարկա, չէ՞ որ ինձ 1 միլիոն ա ներվում, եթե ես $3,000-ը ներեմ եւ ավելի հեշտությամբ կներեք։ Ահա նույնը կատարվում է նաեւ մեր կյանքում, աստված ասում է, միչեւ դու չներես, քեզ համար ներում չկա։ Դա էսի կապված պայմանա, չի կարա մյուսը առանց մյուսի լինի, պետք է լինի առաջինը, հետո երկրորդը, դու պետք է ներես, որ քեզ ներվի։ Եվ հիմնականում մարդիկ, ովքեր որ չեն ներում, որտեղ մենք գիտենք, որ շատ հարցերի աղոթքերի պատասխան չեն ստացում, հիմնական պատճառը չներելն է, չեն ներում երկու պայմանով։ Առաջինը, որովհետև իրանք ատելությունից կուրացած են եւ նույնիսկ 1 միլիոն ներման պարագայում չեն ուզում ներեն իրենց 3000-ը, եւ այդպեսի մարդիկ սիրտը կոտրված են, ասում են աղոթել է պետք, եւ այդ ճանապարհը տանում է դեպի կործանում։ Եվ երկրորդ պայմանը, երբ որ մարդիկ մտածում են, որ իրանք ոչինչ պարտք չեն ասում, դրա համար չեն ներում իրենց պարտապանին։ Եւ այդպեսի մարդիկ էտի կոչվում են քիթը վերցած քրիստոնյաներ, ես միշտ այդպես եմ ասում, որոնք իրանք այնքան իրանք գործերով իրանք արդարացված են իրենց համարում, որ գտնում են, որ իրանք ոչ մի պարտք ու պահանջ չունեն, իրանք փրկված են, եւ էլի է ճանապարհը նորից տանում է դեպի կործանում, որտեղ նման մարդիկ հիմնականում ոչ ներման կարիք ունեն, ոչ էլ փրկչի։ Իսկ առանց փրկչի, փրկիչի մենք չունենք փրկություն։ Ահա սա է, դրա համար շատ կարեւոր է հասկանալ, եւ մի բան էլ, ներումը դա էմոցիա չէ։ Մարդիկ ասում են, ես չեմ զգում, որ ես ներել եմ, ինձ էտի անհանգստացնում է։ Ես նայեք անպայման Խրճիտ կինոն, Խիժինա ռուսերեն, The Shock անգլերեն, շատ ձեզ բան կսովորեցնի ներման մասին, իսկապես հիասքանչ կինո է եւ շատ բանասող կինո է, անպայման նայեք եւ ներումը կհասկանաք, որ դա էմոցիա չէ։ Դուք կարող եք մի ամբողջ կյանք էլ չզգաք, որ ներել եք այդ մարդուն, դա որոշում է, որ դուք բարձրաձայն ասում եք եւ հաստատում եք տիրոջ առաջ, եւ դուք դա հասկանալով եք ասում, մտածված ձեր կամքով որոշում ասելով, եւ դա էմոցիա չէ, դա որոշում է։ Դրա համար ներեք բոլորին, որոշում կացեք, ներեք, եւ ժամանակի ընթացքում Տերը ձեր սիրտը կբուժի, եւ դուք նաեւ ձեզ ներած կզգաք, արդեն այդ ամենը ձեզ էլ չի անհանգստացնի։ Էլի այդ ամենը կարող է տևել մի քանի ուրեմն ժամանակ, շաբաթ, ամիսներ, տարիներ եւ այլն, բայց դու կամպայման կզգաք դա։ Հա, եւ մի բան էլ, տեսեք, մյուս տողը ինչ ասում, ասում է, եւ մի տար մեզ փորձության, այլ ազատիր մեզ չարից։ Սա գալիս է ներելուց հետո, եթե չկա ներում, չարից ազատում չկա, փորձությունից ազատում չկա, այդ ամեն ինչը լինում է ներելուց հետո, հաջորդականություն կա։ Ուստի երբ որ հիվանդության համար աղոթում եք, դա եթե դա հալածանքներա չարի կողմից, ձեզ է ազատում չկա այդ բժշկությունից, եթե դուք չներեք, առաջին պայմանը պետք է կատարվի, մյուս պայմանը կատարվելու համար։ Մարկոս 11:25-ի մեջ կարդում ենք։ Եվ երբ աղոթքի կաննեք, եթե մեկի դեմ որևէ բան ունեք, ներեք,
որպեսզի ձեր հայրն էլ, որ երկնքում է, ձեր հանցանքները ձեզների, բայց եթե դուք չներեք, ձեր երկնավոր հայրն էլ ձեր հանցանքները չի ների ձեզ, գրված է սևով սպիտակի վրա Աստվածաշնչում, ու պետք է ոնց կա տենց հասկանաք, ստեղ ասենք ինձ գաղտնիք չկա, կոդավորված ինֆորմացիա չկա, կներես, կներվես, չես ների, չես ներվի, վերջ, գրված է եւ հենց այդպես էլ կատարվելու է. Հայ Միջայլոց, քանի որ Աստվածաշնչի մասին խոսեցի, եթե Աստվածաշնչ չեք կարդացի, առաջին անգամ եք սկսում կարդալ, սկսեք Հովանեսի ավետարանից. Շատ գեղեցիկ այնպես այնտեղ տերը նկարագրված, հետո կարդացեք մնացած բոլոր ավետարանները, Մաթեոսը, Մարկոսը, Ղուկասը, հետո կարդացեք Հայտնությունը, նոր անցեք 5-տականին. 5-տականը մի քիչ բարդ է հասկանալը եւ այնտեղ մի քիչ հարցերը ձեզ շատ ավելի կլինեն, եւ եթե չունեք հոգեվոր հասունություն, այսինքն քրիստոնեության այդ Սուրբ Հոգու առաջնորդությունը, բանա դուք դժվար թե շատ բաներ 5-տականի մեջ հասկանաք. Մարդ երբ որ կուլտուրան էլ ձերը չի, ուրիշին է եւ այլն։ Ուրեմն սկսեք Հովանեսի ավետարանից։ Ça ձեզ խորհուրդ։ Ուրեմն 7-րդ կետը։ Ուրեմն 5-րդը հասկացանք, չէ՞։ 5-րդը ուրեմն աղոթի ճիշտ մոտիվացիայով, 6-րդը ներիր նրանց, ովքեզ նեղացել են, հիմա 7-րդը։ Առաջնորդվիր Սուրբ Հոգով։ Աղոթիր Սուրբ Հոգու առաջնորդությամբ։ Այսինքն, դու կարող ես բարեր չունենաս, նույնիսկ կարող ես չիմանաս ինչի համար աղոթես, բայց Սուրբ Հոգին շատ լավ գիտի, թե ինչի համար աղոթի։ Լեզուներով աղոթքի մասին է այստեղ խոսքը եւ ոչ միայն։ Մարդիկ կան, որ հոգով են առաջնորդվում, բայց լեզուներով չեն աղոթում։ Ուղղակի նրանք զգում են, որ իրենց աղոթքը առաջնորդված է, առաջնորդված է հոգով։ Իրանք ասենք այդ բարերը չէին օգտագործի, կամ ասենք այդ դրա համար չէին աղոթի, եւ հանկարծ ասենք դա իրանք համար ինչ-որ դառնում է կարեւոր մի բան, իրանք աղոթում են դրա համար եւ այլն։ Ուրեմն այսպեսով եկեք մի հատ հասկանանք, ուրեմն Հռոմեացիների 8:26-27-ից մի քիչ մոտեցնեմ, հա ձեզ ինձ իր sense հանամ։ Ուրեմն Հռոմից որտեղ ասանք, հեղություն, ահա։ Հռոմեացիների 8:26-27-ը ասում է, նույնիսկ նույն կերպ եւ հոգին է օգնում մեր տկարությանը, որովհետեւ չգիտենք թե ինչպես պետք է աղոթենք, բայց հոգին ինքը անմռուչ է հառաչանքներով, բարեխոս է լինում մեզ համար, եւ սրտերը քննողը գիտի թե հոգին ինչ է խորհում, որովհետեւ Աստծուն վայել կերպով է բարեխոսում է սրբերի համար։ Ուրեմն ինչ հասկացանք, որ Տերը, այսինքն Սուրբ Հոգին մեր համար բարեխոսում է եւ մեր տկարության դեմ ուրեմն գործում է, այսինքն մեր տկարությունը հաղթահարվում է Սուրբ Հոգով։ Մենք շատ ժամանակ չգիտենք ինչի համար պետք է աղոթենք։ Մեզ թվում է թե մենք գիտենք, ասենք, բայց չգիտենք։ Հիմնական մենք նույնիսկ երեխաների համար որ աղոթում ենք, ասենք ես գիտեմ իմ երեխուսին ինչա պետք եւ աղոթում ենք, մենք չգիտենք։ Մենք նույնիսկ մեր երեխին լավ չենք ճանաչում, այնպես ինչպես Տերը։ Օրինակի համար ես երբեմն իմ երեխուս հետ որ խոսում եմ, աղջիկաս, զարմանում եմ իր արտահայտած մտքերի վրա, ասում եմ, իմ երեխուս էս բաները լա հասկանում ու հետաքրքիր է այդ process-ը։ Ուրեմն այստեղ մի ես որ հոգով առաջնորդված էի փոքր ժամանակ նորի Աստվածաշունչ կարդում 11 տարեկանում, նա այնպեսի բանաստեղծություն եմ գրել, որ ես հիմա կարդում եմ, զարմանում եմ, ասում եմ, ես էս տեսակ բարեր եմ իմացել, ես էս տեսակ մտքեր եմ ունեցել, ինչ հետաքրքիր է առաջնորդել ինձ Տերը այդ ժամանակ։ Եվ ես ուզում եմ ճիշտ ասած բանաստեղծություն ձեր համար կարդալ, մոռացա պրոստը տետրակս բերեմ, հիմա էլ վախենում եմ չհիշեմ, որ մոտավորապես ասեմ 스페시피 բան է գրել, աշխարհի այս տարապանքից հանգստություն եմ ուզում, տարերքի այս հորձանոտից Աստծո օգնություն հայցում, եւ տալիս է նա ամեն բան, միակ Աստվածը զորավոր, եւ մենք բոլորս միակ բերան պետք է կոչենք ամենազոր, ասենց ինչ որ բան է, 3 տուներ, պատկերացնում եք, եւ ի՞նչ է այստեղ հետաքրքիր, 10 տարեկան, 11 տարեկան երեխան չի կարա այդպիսի ուրեմն բանաստեղծություն գրի, եւ ես բանաստեղծություն ավելի շատ աղոթքա, քան բանաստեղծություն, եւ առաջնորդված է Սուրբ Հոգով, եւ դա վերաբերվում մարդկությանը, ոչ թե ինձ, որտեղ ես ընդամենը 10-ից 11 տարեկան երեխա է։ Հիշացրեք ինձ մյուս եթերի ժամանակ, եթե գտնեմ, բերեմ կարդամ, տեսնեք այդ բանաստեղծությունը, մոտավորապես 3-րդ տունը չեմ հիշում, մոտավորապես եմ հիշում։
Սաղմոս 81-10-ի մեջ ասում է, «Քո բերանը լայն բացարա, եւ ես ավելի, որ ես ավելին լցնեմ այն»։ Այսինքն, բարերը դնեմ քո բերանի մեջ, հոգին լցնեմ քո մեջ, որ դու իմանաս, ինչի համար աղոթես, ինչ խոսքերով եւ այլն։ Շատ կարեւոր է հոգով առաջնորդություն խնդրելը եւ հոգով աղոթելը։ Եփեսացիների 6-18-ի մեջ էլ ասում եմ։ Եփեսացի գտնեմ։ Ուրեմն, ասում է, ամեն ժամ աղոթեցեք եւ խնդրեք հոգով, եւ սրա մեջ արթուն մնացեք հարատեվությամբ եւ աղաչանքով բոլոր սրբերի համար, ոչ թե միայն ձեր, այլ բոլոր սրբերի համար։ Եվ հետաքրքիր է, իսկ ինչպես կարող ենք մենք ամեն ժամ արթուն մնալ եւ ամեն ժամ հոգու մեջ մնալ ու աղոթել։ Ֆիզիկապես դա հնարավոր չէ, սակայն հոգով հնարավոր է։ Նույնիսկ Սուրբ Հոգով մարդիկ կա, որ գիշերը քնած տեղը աղոթում են։ Ես մի անգամ իմ հետ էի եղել, ես ձեզ պատմեմ, ուրեմն ես վերջից կհիշեք, որ գնացել էի Սան Ֆրանցիսկո, ընտանիքիս հետ գնացել էի։ Եվ դեմ եք մի հոթել, մի ռումում էինք քնում, ասենք մեծ երկու մեծ տեղաշորով եւ այլն, քուրիկիս հետ, երեխեքիս հետ մի սենյակ էինք վերցրել։ Եվ հիմա մենք շատ ուշ եկանք տուն նախորդ օրը, առավոտյան էլի բաներ ունեինք անելու, մի քանի ծրագիրներ ունենք եւ երեկոյան պիտի դուրս գայինք ու 6 ժամ էլ պիտի քշեի, որ հետ գայ Սան Ֆրանցիսկոից։ Եվ ես ուրեմն հասկացա, որ շատ քիչ եմ քնելու, ընդամենը 4 ժամ ունեմ քնելու։ Ես աղոթեցի ու ասեցի Տերին, զորացրու իմ տկարությունս, զորացրու, ես 4 ժամվա մեջ ես այնքան քուն ստանամ, որ կարողանա իմ էներգիան հերիքի վաղը ամբողջ օրը, եւ հետո ես քշեմ ու չքնեմ, որտեղ ինձանց է կախված իմ ընտանիքի բոլոր անդամների կյանքը։ Եվ քնեցի, աղոթքս արեցի Սուրբ Հոգով եւ քնեցի։ Առավոտյան ինձ մամաս բանս, մամաշե երեխես, ասում է, «Մամա, գիտես, ասում է, դու գիշերը խոսում ես»։ Ասեմ, «Լուրջ»։ Ասում է, «Հա, ոնց որ անընդհատ ասում է խոսում ես»։ Ասում է, «Բարձր»։ Ասեմ, «Ինչ էի ասում»։ Ասում է, «Չհասկացա, բարերը չէի հասկանում, բայց անընդհատ խոսում ես»։ Ես Սուրբ Հոգով ամբողջ գիշեր աղոթել եմ։ Դրա համար է 4 ժամվակում ինձ բավական էր, որ հաջորդ օրը ես մոտավորապես մի 14 ժամ էլ չքնեմ, բոլորին հասցնեմ տեղ, բերեմ, տեղավորեմ, դասավորեմ, քնացնեմ, հետո քնեմ»։ Այսպեսի բաներ, այնպես որ Սուրբ Հոգով դուք կարող եք եւ գիշերը աղոթել, եթե առաջնորդում եք Սուրբ Հոգով, շատ կարեւոր է, որ դուք ունենաք այդ առաջնորդությունը եւ աղոթեք լեզուներով։ Դրա համար էլ երբեք չեր հասկացել, էլի լեզուներով է աղոթել։ Okay. Ծիածացի։ 8-րդը։ 8-րդ կետը, Աստծո խոսքին համապատասխան աղոթեք, Աստծո խոստումներին ավելի կոնկրետ, Աստվածաշնչյան գիտելիքներով։ Շատ կարևոր է, շատ։ Դուք պիտի դուրս գրեք Աստվածաշնչից Աստծո տված բոլոր խոստումները, եւ առողջության վերաբերյալ, եւ երկրի վերաբերյալ, ժողովրդի վերաբերյալ, չգիտեմ, արդարության հաստատման վերաբերյալ, ֆինանսականի, ամուսնության, այդ խոստումները բոլորը դուրս գրեք Աստվածաշնչից եւ ըստ այդ խոսքերի աղոթեք։ Ուրեմն Պետրոս 2-րդ Պետրոս 1:3-4-ի մեջ ասում է. Ուրեմն, так, 3:4-ը. Նրա Աստվածային զորության մեջ շնորվեց կյանքի եւ Աստվածապաշտության վերաբերյալ ամեն ինչ ճանաչեցնելով նրան, ով մեզ կանչեց փառքով եւ առաքինությամբ։ Եվ 4-րդ խոսքը, որոնցով ամենամեծ ու պատվական խոստումներն են մեզ տրված, որպեսզի դրանցով Աստվածային բնությունը բնության հաղորդակից լինենք աշխարհիկ ցանկությունների ապականությունից խուսափելով։ Այսինքն Աստծո տված այդ խորհուրդներն ու խոստումները վերցնելով, աղոթքը հենց այդպես անենք, որպեսզի այդ խոսքին համապատասխան լինի, որպեսզի ապականված մարդկային ցանկությունները չլինեն այդ ուրեմն խոսքի վրա դրված։ Ուրեմն օրինակը, դրա հաստոր օրինակներից մեկը, որ Դերեկ Փրինսը իր գրքի մեջ բերում է Աստծո աշխարհին փրկիչ տալու խոստումն է, եւ նա ասում է, որ փրկիչ պիտի ծնվի, որով պիտի բոլորը փրկվեն, եւ այլն աշխարհի բոլոր ազգերը, ոչ միայն հրեաները։ Եվ ահա ինչպես կատարվեց այդ խոստումը։ Այստեղ մի շատ հետաքրքիր պահ կա Դավիթի հետ կապված։ Դավիթը մի օր նայում է ու ասում է, ես այս գեղեցիկ պալատի մեջ եմ ապրում, բայց Աստծո տապանակ ասում է, վրանի տակ այն ժամանակ ինքն տաճար չեն ունենում, վրան են ունենում, եւ ասում է, բերեմ մի հատ տաճար կառուցեմ, որպեսզի ինքն էլ գեղեցիկ
կրծիկ պալատի մեջ լինի Աստված։ Եվ Նաթան Մարգարեին գալիս Աստված ու ասում է. Գնա Դավիթին այսպես ասա, որ ես հանդուրժող եմ եղել, ինձ խորանն էլ է բավական եղել, բայց դու չէ որ պիտի այդ տունը իմ համար սարքես, այլ քո որդին պիտի այդ տաճարը ինձ համար սարքի, որովհետև Դավիթը շատ մարդեր սպանել, այսպես ասած թշնամիներին հաշվեադար տեսնողն էր Դավիթը, որ հաստատեց Իսրայել երկիրը, եւ ինքը չէր կարա տաճարը կառուցել, տաճարը կառուցեց Սողոմոնի մաստունը, Դավիթի որդին։ Եվ ահա, ուրեմն ասում է, որ քո որդին պիտի այդ տունը կառուցի, ասում է, բայց քանի որ ասում է, ինձ հետաքրքիր է խոսակցությունը, ասում է, դու ուզեցար ինձ համար տուն կառուցես, ես քեզ տուն եմ կառուցելու, այսինքն ուզում ասի, քո դինաստիան հաստատելու եմ։ Եվ այդպես էլ եղավ, Հիսուս Քրիստոսը Դավթի որդին է, եւ Դավթի ժառանգն է, որ հավիտենականս պիտի թագավորի։ Այսինքն տեսեք, ճիշտ մոտիվացիա, որ ասում եմ մոտիվացիա մասին բանկ ասեմ, տեսեք, Դավիթի մոտիվացիան այն չէր, որ տաճար կառուցեմ, որ միշտ հիշվի, որ ես տաճար եմ կառուցել հզոր Աստծո համար, ես ինչ լավն եմ եղել, ասենք ինչ շինարար եմ եղել, ինչ փառավոր թագավոր եմ եղել, այլ հակառակը ինքը ուզում է տուն կառուցի, որտեղ ասում է, ես ճիշտ չի, որ ես պալատում ապրեմ, իսկ Աստված չունենա այդ պալատը, իրա մոտիվացիան ճիշտ էր։ Եվ քանի որ մոտիվացիան իրա ճիշտ էր, Աստված թեև իրան թույլ չտվեց էտի անի, բայց իրան տուն կառուցեց, պատկերացրեք ինչպիսի օրնություն, որ իրա դինաստիան հավիտենականությունը ես, ուրեմն պետք է թագավորի։ Եվ երկրորդ խոստումը, այս խոստումի շարունակությունը Մարիամն էր։ Հայմիջելով շատ կարևոր է այստեղ մի բան այստեղ գրել եմ, որ ասեմ, տակ առաջին մնացորդած 17-ի 23-ի 20 խոսքը բացենք։ Եթե իհարկե բացել եմ։ Մի ոպե սպասեք, բացեմ, մոռացել եմ։ Երկրորդ առաջին մնացորդած 17-ի 23-ից 24-ը։ Ահա։ Եվ այժմ ովտեր այս խոսքը, որ դու ասել ես քո ծառային եւ նրա տան մասին, թող հաստատվի Հավիտյան եւ արա ինչպես որ ասել ես, Դավիթն ասում, որպեսզի քո անունը հաստատվի եւ մեզ լինի Հավիտյան։ Ուրեմն, ինչպես որ ասել ես, տեսեք, Աստծո խոսքի համաձայն է ինքը աղոթում, եւ այստեղ նաեւ այս գլուխը, որ սկսվում է Դավիթի 16-րդ խոսքի մեջ, ասում է, Դավիթը գնաց եւ նստեց Աստծո առաջ։ Հիմա շատ մարդիկ կարծում են, որ պետք է անպայման ծնկած աղոթես, բայց պատկերացրեք, որ կարեւոր չի դա, ինչպես հոգին ձեզ առաջնորդի։ Օրինակ աշակերտներն է, բոլորը նստած էին աղոթում, եւ Պենտակոստե ժամանակ, երբ որ Սուրբ Հոգին իջավ նրանց վրա, բոլորը նստած աղոթում էին։ Իսկ կարելի նաեւ նստած աղոթել։ Դավիթը նաեւ պառկած է աղոթել, երեսնիվայր պառկած, ուրեմն Աստծո առաջ շատ հզոր աղոթք է կատարվում, երբ որ դու երեսնիվայր պարկում ես Աստծո առաջ եւ ամենայն զորությամբ, ուրեմն, աղոթում ես Աստուն, ամեն աղաչում ես կամ խնդրում ես ինչ որ մի բանի համար կամ բարեխոսական աղոթք ես անում երեսնիվայր պարկած տիրոշ ներկայության մեջ, ասեմ շատ զորավոր է, ես շատ հաճախ եմ դա անում եւ ձեզ խորհուրդ եմ տալիս։ Ուրեմն այդ էլ ուղղակի ուշադրություն ձեր հրավիրեմ, որ Դավիթը գնաց եւ նստեց Աստծո առաջ, գնաց որ զրուցի, նստի զրուցի նրա հետ։ Պատկերացրեք ինչ երանելի վիճակ է, որ դու տիեզերքների առաջի հետ նստած երես երես, ուրեմն խոսում ես։ Եվ ինչ ասում, ասում է, թող քո խոսքի համաձայն լինի, այսինքն մենք էլ պիտի այդպես աղոթենք, որ իր խոսքի համաձայն լինի։ Եվ երկրորդ մասը սրա Մարիամն էր, երբ որ Մարիամի մոտ հրեշտակը եկավ, ասաց, որ սենց պիտի լինի, դու պիտի հղիանաս, ուրեմն տղա կունենաս, Հիսուս կդնես անունը եւ նա կլինի աշխարհի փրկիչը եւ այլն։ Ինչ է ասում այդտեղ Մարիամը, ասում է, ահա տիրոջ աղախինն եմ ես եւ թող լինի քո ասացի համաձայն։ Այսինքն Աստծո խոսքի համաձայն, շատ կարևոր է սա հաշվի առնել։ Ղուկաս 1:38-ի խոսքի մեջ է դա, եթե կուզենաք հավելյալ կարդալ։ Ուրեմն ինչ հասկացանք, որ մենք 8 կանոններն է, անկեղծ հնազանդություն, ուրեմն այս 3-ը իրար հետ փոխկապակցված են հնազանդությունով, Սուրբ Հոգու առաջնորդությամբ եւ Աստծո խոսքի համաձայն։ Սրանք 3-ը իրար հետ կապված են, նույն համարյա թե նույն բանն են, մի քիչ փոփոխություններով։ Ուրեմն հավատքով պիտի աղոթենք, Հիսուսի անունով պիտի աղոթենք, համարձակությամբ, ճիշտ մոտիվացիայով եւ ներելով բոլոր նրանց, ովքեր մեզ նեղացրել են։ Այս բոլոր պայմանները պիտի կատարվի, եւ եթե այս պայմանները կատարում են դուք, ուրեմն աղոթում եք, իմացեք, որ ստացել եք, բայց ունենալը հնարավոր է մի քիչ երկար տևի։ Համբերությամբ զիվել շատ կարեւոր է։ Ուրեմն ինչի համար ես դու հետաքրքրված, որ այսօր աղոթես։ Ինչ կա, որի համար դու ուզում ես աղոթես։ Առողջություն ես ուզում, ֆինանսական հաջողություն ես ուզում, երեխաներիդ համար լավ ամուսնություն կամ քեզ համար, ամուսնության բարելավում ես ուզում,
հայրենիքի համար ես ուզում աղոթես, քո ժողովրդի համար ես ուզում աղոթես, որպեսզի դարձի գա քո ժողովուրդը, վերածնունդ ունենա, Աստծո խոսքի համաձայնը ապրի, Աստծո բարեհաճության տակ լինի Հայաստանը, անվտանգության համար ես ուզում աղոթես, այս 8 կետերով աղոթի, եւ աղոթի երեսնիվար պարկած կամ նստած կամ ծնկած կամ ինչպես որ հոգին քեզ կարաշնորթի, ուղղակի այդպես աղոթի Աստծուն, եւ աղոթի անընդհատ, նույնիսկ երբ որ քշում ես, նույնիսկ երբ որ, չգիտեմ, պարկում ես քնելու, ինչ որ ծաղիկները տես ջրում այգում, նստած ինչ որ մեկի հետ խոսում ես, կարող ես մի վարկյան ուղղակի կամ մի րոպեով կտրվել եւ աղոթել, ժողովրդս համար եմ աղոթում, Տեր, դու իրանց մեղքերը ների, կամ ինչ որ մի բան, մի փոքրիկ աղոթք, դու անընդհատ կարող ես ամեն ժամ աղոթել, ճաշ պատրաստելուց, չգիտեմ, լվացք անելուց, ամեն ինչ անելուց, աշխատելուց նույնիսկ, աշխատանքի ես գնում, կառավարությունում ես աշխատում, կառավարության շենք մտի ու երաշտությունը դիր ու աղոթի, մաքրի մտնոլորտը կառավարության շենքերի մեջ, դբրոցների մեջ, տարբեր հաստատությունների մեջ, զինվորական, չգիտեմ, վաշտերի մեջ, ամենտեղ դու կարող ես աղոթել եւ արձակել Աստծո զորությունը, Աստում ես կառավարության շենքի մոտով, կանգնի մի պահ, նայ կառավարության շենքին եւ հրճակի ու աղոթի եւ օրհնի, որպեսզի այնտեղ բոլորը, ուրեմն, կառավարվեն Աստծո իմաստությամբ, ազգային ժողովի կողքով ես անցնում, կանգ առ մի պահ, նայիր եւ աղոթիր, որտեղ այնտեղ մտնողը միայն Աստծո ցանկություններով մտնի եւ միայն Աստվածահաճո օրենքներ այնտեղ ընդունվեն, որոնք անմիջական կապ են ունենալու քո կյանքի վրա, ուրեմն պետք է անպայման աղոթել, քո շենք ես մտնում, քո բնակելի շենք, կանգ առ մի պահ եւ աղոթիր այդ շենքի բոլոր բնակիչների, ուրեմն համերաշխության համար, սիրես եղբայրասիրության համար, ֆինանսական առատության համար, թաղամասի անվտանգության համար, ամենտեղ դու կարող ես աղոթել, ամենտեղ եւ ամեն իրավիճակում։ Մի հատ ես օրինակ այդ Աստծո խոսքին համաձայն մի հատ օրինակ եմ ձեզ ուզում բերեմ եւ սրանով եւ ավարտեմ։ Ժողովող 2-ի 2 գլխի 26 խոսքը, ուրեմն այսպիսի մի խոսք կա այնտեղ, որ ես բռնվել եմ եւ դրա համար աղոթում եմ, եւ դուք էլ դա վերցրեք եւ աղոթեք, որովհետեւ մեր երկրին է վերաբերվում։ Ես ասել եմ եւ այնտեղ ասում եմ, եւ ասում եմ, Աստծուն աչքին հաճելի եղողին Աստված իմաստություն է տալի, գիտություն եւ ուրախություն, իսկ մեղավորին զբաղմունք, որ հավաքի եւ կուտակի եւ տա Աստծո աչքին հաճելի եղողին։ Հասկանու՞մ եք ինչ ասում։ Ասպա դու հաճելի եղող ես, քեզ իմաստություն կտա, ուրախություն կտա, խաղաղություն կտա, գիտություն կտա, իսկ այն, ով որ մեղավոր է, նրան կասի գնա հարստություն կուտակի, որ հետո վերջում բերես 10 իմ աչքին հաճելի եղողին։ Ահա այս խոսքից բռնվել եմ ես, եւ սա Ադրբեջանի վրա եմ հրճակում, եւ ասում եմ, մեզ դարձրու Տեր, մեր ազգին, քո աչքին հաճելի եղող, վերածնուն թող ունենա մեր ազգը հավատքի մեջ, սրբիր նրանց բարձրացրու եւ թաք դիր նրանց գլխին, իսկ Ադրբեջանը թող կուտակի, որ հետո բերի բոլորը տա Հայաստանին, եւ այդպես է լինելու է, ես հավատում եմ, արդեն տրվել է, երբ կունենանք դա, ժամանակի հարց է, ես դրան հավատում եմ դրան, եւ հետաքրքիր է, որ մի օր երևի մի քանի ամիս առաջ, չեմ հիշում, մի երկու ամիս առաջ, մի հատ երազ տեսա, այնքան եմ ծիծաղել այդ երազը, որ տեսել եմ առավոտյան, նույնիսկ իմ այդ հոգևոր խմբ եմ պատմել, ուրեմն ինձ ցույց տվեց Աստված, ես հոգևոր աշխարհում ինչ եմ անում, այս խոսքերը, որ ես աղոթում եմ անընդհատ, անընդհատ իմ աղոթքների մեջ, ամեն օր այս խոսքը ես 3 անգամ ասում եմ, 3 անգամ ես հրճակում եմ, որ Տիրոջ, ով մեզանից ինչ տարել են, 7 անգամ ավել պիտի հետան։ Բոլորը, ով ինչ տարել է Հայաստանից, դարերի ընթացքում, մենակ հիմա չէ, դարերի ընթացքում որ պետությունը ինչ տարել է հայերից, 7 անգամ պիտի հետ բերի։ Այդ խոսքն էլ կա Աստվածաշնչի մեջ, ասում է, ձեզ տարածը 7 անգամ հետ կբերի Տերը։ Այնպես որ այդ խոսքն էլ բռնեք, հրճակեք։ Եվ ես խոսքն եմ միշտ ասում, ասում եմ, մեզ իմաստություն տուր, գիտություն տուր, ուրախություն տուր, մեր թշնամիներն էլ հարստություն, որ կուտակեն բերեն տան մեզ։ Ու ես ասում եմ, այդ ամենը գալիս է Ադրբեջանից, լցվում է Հայաստան։ Ու հետաքրքիր է, որ մեր երազ տեսա, երազիս իբրև թե գողություն եմ անում Ադրբեջանի նավթահանքերից, հիմա որ հիշում եմ, ծիծաղս գալիս է։ Ուրեմն ասես մեծ շլանգներ եմ վերցրել, քաշում եմ ասես տանջվելով, տանում եմ այդ մեծ ասես կրանտներ են, այդ ուրեմն նավթահորերի վրա, չէ՞ ասես կրանտի պես մեծ ասես բան։
Mi-a bărnum e drang sens bațume, mă asume mesi meza pat ca numi, ce pătii am să lini, să ai șalan că cațem, u ești șalan că denume, mă sens ca și loc tanum et nafte, hai asta ni sa amane, e tot gale sem iegro ort nemcum, e tot iegro ort, u e tot axcre, u ești menac ce ia, interveli martica, e vor imed goruțane inege, e tot inset, inset, uremen arotor nejnen. E în pes vor si el nedes duchel uremen, e inset pesel arotec, inch vor meza patcanu, menel ci patcanu, meza ele patcanu, vote meng asun haceli pitiline, chischirank mega voren, usti inch vor ian cotaken, pet ca beren mestan, iese nore tesavor, adrebejanu marten tanere în caruțum e valin, iese sunt caruțe, caruțe, gode beleluic da hettak, haierin. Uremen hencet pesel uremen ahotek, pereket naftă, lățrec haiestan. Pereket resursnere, lățrec Hayastan. E vahotek, e nahotek, vor să arele în patriazmi orerin. Toch pak via Azerbejdjani, e Turcia, e resursnere, voci mi-a în finanțacan, ale mici azgain, în ala vor să nu lățacnere, e ved bolore, mi bane la vel, dar vi Hayastanin. E bațven bolore resursnere, Hayastani hamar. E toch gheri teriuțiuneri șahere, hamakten Hayastani șaheri het, e Hayastane irkam kitsamka, ir harțere irhamar luțvi. Hence, gherteriuțiunerii șârgeanerium, arranți porivițe haii ariun tapfelu. Ai e sa agot că miști arec, mi-a ban vec, ha mi banele uzi masei, zic morața. Asta ce mi gre, de la mari morața. Uremân, e foș, asta e Galisa, u încan motica în călin Abramet, vor Galisa Abrami nasma inci pitiani, Sodom e gomor caracterii het. Pat chiar spec, e te duc line chet, can motica astu het. Vor încă zeret, ești la grire, când n-ar chiu, duc ahot hec voia cam că catarvi, cam ha caracă, miștor tuțean ahot cane, e hapanec, vor ce catarvi eti, cam aspaț ban linii, ne rog am mutuțiun suțaberi, vor vor mutuțiun tau, cam jamanac ta, vor pese tiravicea că pohvi, asen ca ia zghihamar. Pat chiar spec, ինչքան հզոր բան ա դա եւ ցանկացածս կարանք ունենանք այդ հարաբերությունը Աստծո հետ մեզ տրված ա բոլորիս Քրիստոսի արյունով եւ Քրիստոսի անունով այդ իշխանությունը տրված ա մենք Աստծո զավակներն ենք եւ կարող ենք իրա հետ որպես մեր հայր նստենք եւ զրուցենք եւ ահա ուրեմն իմիջալուց Աբրահամին իր Մովսեսին էլ Աստված իրան բարեկամ ա կոչել պատկերացրեք բարեկամ լինեք ամենազոր Աստծուն երկրի տիեզերքի կառավարչին Ուրեմն գալիս է իրան ասպագիտես ասում Սոդոմն ու Գոմորը պետքա ասեն մոտապես այդ խոսակցությունն ալին ու ասում պետքա կործանվի ու Աբրահամը սարսափում է որովհետև իր հովտը իր զարմիկը այդ քաղաքից մեկում ապրում ու սկսում է միշտորթական աղոտ կանել իմիջած աղոտների տեսակների մասին են հաջորդիվ 2-3 երևի եթերներով կասեմ 12 տեսակի աղոտ կա նույն բանի համար կարակ 12 ձևով էլ աղոթեք այսինքն առողջություն եք ուզում կամ հայրենիքի համար եք աղոթում 12 ձևով էլ կարող եք աղոթել Ուրեմն միշտորթական ուրեմն այսպեսի աղոտ խոսակցություն անում ասում է Տեր ասում է բայց չէ որ դու խոստացել ես չէ որ ասում է իրան քո ժողովուրդն են իրան ստեղծված են ասում է եթե իրաց մեջ ասում է արդարներ կարողա լինեն եւ աստված ասում է եթե իրաց մեջ 50 արդար գտնվի չես կործանի աստված ասում է չեմ կործանի հետո քիչ-քիչ սկսում ավելի բազարանել էլի բանը Աբրահամը միշտորթում է ասում է բա որ 30 գտնվի, բա որ 20 գտնվի, վերջում ասում են ընկետին, որ ասում են, նույնիսկ եթե 10 արդար գտնվի, աստված ասում է, ես այդ քաղաքները չեմ կործանի։ Հիմա Սոդոմն ու Գոմորը այն ժամանակվա համար համարվել են մեծ քաղաքներ, ուստի հաշվի առնելով մեծ քաղաքները մոտապես ինչքան բնակչություն են ժամանակ ունեցել, մոտապես 10,000-ի չափով երևի բնակչություն ունեցել։ Պատկերացրեք, եթե 10 հոգի, ասում արդար գտնվեր այդքանի մեջ, այդ քաղաքները չէր կործանվի։ Հիմա եթե մենք դա վերցնենք Եթե մաթեմատիկա անենք օթի մեջ, sense, ուրեմն 3 միլիոն ժողովրդին Հայաստանի, եթե մեջը 3000 արդար գտնվի, 3000 հոգի ովքեր կաղոթեն Աստծուն, միշտորթական աղոթներ կանեն եւ բարեկամ կլեն Աստծու հետ, մեր երկրին ոչ մի բան չի կատարվի, չի պատա։ Եթե կրկնապատկենք այդ թիվը, կարող են նույնիսկ առատորեն օրհնի, ոչ թե կարող այլ հաստատ առատորեն նույնիսկ կօրհնվի։ Պատկերացնում եք, եթե 3000 հոգի Հայաստանից աղոթի հայ ժողովրդի հայրենիքի սահմանների անվտանգության համար, Արցախի համար եւ այլն։ Պատկերացրեք 10 միլիոն սփյուռքի մեջ, եթե ասենք օրինակ 10000 կամ 20000 հոգի ընդհանեն աղոթի 10 միլիոն ժողովուրդը ինչքան ուրեմն փրկված եւ օրհնված կլինի։ Պարզ մաթեմատիկա է։ Դրա համար ուրեմն ովքեր են ուզում անթամագրվեն ես պատերազմի մեջ, չէ՞ որ դուք պատերազմ եք տանելու որպես քրիստոնյա։ Ամեն ինչ հոգևոր աշխարհում ա սկսվում, եւ մեր պարտությունները, եւ մեր հաղթանակները, հետո մենք դա տեսնում ենք իրական աշխարհում։ Իմացեք, աշխարհը քրիստոնյաներն են կառավարում,
ոչ թե կառավարությունները եւ քրիստոնյաները կարող են հանգիստ փոխվել ցանկացած իրավիճակ, եթե իհարկե իրանք քայլեն իրանք կանչված առաքելության մեջ։ Մեր խնդիրը նրանում է, որ շատ քրիստոնյաները ասել են, գիտես ինչ, դու փրկվել ես, սուսուփուս ձենդ կտրի նստի տունը, ոչ մի բան մի արա, ոչ մի բանի մի խառնվի, ոչ մի բան ընդհանրապես մի խառնվի, քաղաքականության մեջ մի չխառնվես հանկարծ, ազգի փրկության համար չխառնվես հանկարծ, արդարների իրավունքների հաստատման համար չխառնվես հանկարծ, որովհետև Աստված չի ուզում, որ դու խառնես, բայց դա այդպես չէ։ Քրիստոնյան ամեն ինչի մեջ է պետք է խառնված լինի։ Առաջինը աղոթքներով, դուրս գա աղոթքով պայքարի, եւ հետո իր գործի մեջ, ինչի մեջ, որ Աստված նրան կանչել է։ Այսինքն, զինվորը պետք է իր աղոթքը անի, հոգեվոր աշխարհում հաղթանակ տանի, հետո զենքը վերցնի գնա սահման պահելու։ Ուսուցիչը պետք է աղոթքով հաղթանակ տանի, հետո գիրքը վերցնի գնա կրթական համալիրներ եւ Աստծո արժեքներ այնտեղ բերի։ Բժիշկը պիտի աղոթի, հաղթանակ տանի, ուրեմն հոգեվոր աշխարհում, հետո վերցնի իր գործիքները եւ գնա եւ առողջություն բերի այն մարդկանց, ովքեր որ տրված են իրեն, որպեսզի Աստծո միջոցով բժշկության պարգևը գործի։ Նույնը պետք է անեն ցանկացած մարդ, կառավարությունում աշխատողները, բանվորները, շոֆերները, պատկերացնու՞մ եք ինչքան մարդ, եթե ինքը հոգևոր աշխարհում հաղթանակ տանի աղոթներով, հետո նստի ռուլին, ինչքան մարդ կանց կյանք ինքը կարա խոսակցություններով փոխի, ինչքան մարդ կարող է Աստծո մասին իմանա այդ ավտոն նստելով, եւ ինչքան մարդու կյանքը փրկվի, որտեղ ավարիա այդ ավտոն կոնկրետ չի տա, որտեղ Աստծով առաջնորդված է այդ վարորդը։ Եվ այսպես լիքը բաներ, դուք ամենտեղ կարող եք որպես քրիստոնյա եւ ձեր գործանեք Աստվածահաճո լինել եւ առաջինը հոգեոր աշխարում աղոթքներով ձեր պայքարը տանեք։ Օրինակ ես միջև եթեր դուրս գալը ամեն առավոտ 2 ժամ կարդում եմ, Աստվածաշունչ եմ լսում, մտածում եմ Աստծո խոսքերի շուրջ, երբեմն պրոստը քայլում եմ, ինքինս քարոզում, այսինքն իմ բերանով ես քարոզում եմ։ Դուք մենակ իմանաք, թե այս տան պատերը ինչպեսի քարոզներ են լսել, որ ես նույնիսկ չեմ կարա հիմա ասեմ, որտեղ դրանք հոգով առաջնորդված են եղել։ Եվ ամեն անգամ, երբ որ ես փորձել եմ, ասենք, ձայնագրել, օծվածությունը գնացել է այդ պայն կանգ առ այդ աղոթ կամ աղոթքը կամ քարոզը եւ այլն։ Բայց հավատացեք, ես երբեմն Սադեմին եմ ժամը 5-ին, 6-ին եմ արտանում ունենց քարոզներ, այնպիսի բարերով ես ինքս եմ զարմանում։ Հետո որ եթերներից մեջ ասում եմ դրանց մասին, ոնց որ խղճուկ կրկնօրինակը լինի, այն որ ես ասենք առավոտյան հոգով առաջնորդված է ասում։ Այնպես որ ինչ եմ ուզում ասեմ, մենք ամեն օր Աստվածահաճո գործեր, ամեն ժամ, նույնիսկ քնած վիճակում կարող ենք Աստծուն ծառայել եւ հոգեոր պատերազմներ տանել ճաղջախելով ամեն տեսակ չարի ծրագիր, եւ մեր երկրի հետ կապած, եւ մեր ընտանիքի, եւ մեր կյանքի, եւ մեր երեխաների, մեր սերունդների հետ կապած։ Դու ես փոխողը, դու որպես քրիստոնյա կառավարելու ես այս աշխարհը, եւ ինչքան շատ հասկանաս, որ դու գործ ունես անելու, ինչքան շատ հասկանաս, որ դու այսօր պայքար ունես տանելու, սկզբից հոգևոր, հետո ֆիզիկական, ես ասում եմ, այդ ժամանակ դու կփոխես այն միջավայրը, ինչ որ քո շրջապատում կա։ Այսքանը, շնորհակալություն, որ նայում եք, Աստված օրհնի բոլորիդ, թող ձեր աղոթքները զորավոր լինեն, հոգով առաջնորդված լինեն Աստծո խոսքի համաձայն, հնազանդությամբ եւ ամենակարևորը լսելի, կատարված, ստացած ու ունեցած լինեն։ Այսքանը, օրհնեմ բոլորիդ ընտանիքները, հաջողություն ձեզ։